Հաճախ է հոգիս ցավից ճճացել։ Հաճախ եմ բարձս արցունքով թացել։ Հաճախ կյանքը ինձ դառն է թվացել։ Կյանքիս գույներն եմ ես հաճախ կորցրել։ Հաճախ այն մարդիկ, որոնց սիրել եմ, հոգուս այնպիսի ցավ են հասցրել, որ տարիներ են հարկավոր եղել, մինչ կարողանամ հոգիս ամոքել։ Ու որքան շատ եմ ներել, համբերել, ահ, այնքան շատ են հոգիս տրորել, ու հոգիս ամբողջ մեծ ցավով լցրել։ Բայց չէ, դրանից ես չեմ չարացել։ Շնորհակալ եմ քեզնից, Տեր Աստված, որ ինձ ներելու սիրտ ես շնորել, որ ատելություն չես դրել իմ մեջ, լոկ բարությամբ ես հոգիս սնուցել։